Նաև ամենավերջինն եմ ավարտել ժամկետային ծառայությունը զբաղվում եւ ներեցեք ինձ, բայց ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես էին նախկինները պահում այն բանակը, որը պիտի պահեր մեր հողերը։ Ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես էինք մենք ինչ որ մարզական միջոցառումների գնալուց մեքենաներով պալիգոն կոչվածը գնալուց ժամերով կանգնում փողոցի մեջտեղ ու սպասում, որպեսզի այդ իրենց դարն ապրած մեքենաները վերջապես աշխատեն։ Ես շատ լավ եմ հիշում, այն թե ինչպես են այդ մարտիկ պահել բանակը, որը պետք է պահեր այդ հողը։ Բայց ամենակարևորը ասում եմ, մենք գող էինք, թաղաչ էինք, զինվորի հացը գողանում ուտում էինք, բայց այդ տարածքները պահում էինք, ասում են դուք եկաք կոռուպցիայի դեմ պայքարեցիք 100%-ով, բայց մեր պատմական, հա, մեր հարյուրը փահացողները, այսպես ձեր վատ կառավարման արդյունքում անցավ թշնամու։ Սա ինչպես կնայում եք։ Կատարյալ հիմարություն է, հատկապես եթե չեմ սխալվում, բանակում առած մեկ օր ծառայելու փոխգնդապետի կոչում ստացած Արմեն Աշոտյանն էր վերջերս դարձյալ հանդես եկել նաև, ինչը անձամբ համարում եմ աղծություն։ Բայց մեր թիմից շատերը, եթե նույնիսկ չեն ծառայել ունեցել են օրենքով նախատեսված պարգետում, բայց լեկտիություն չեն ունեցել փոխգնդապետի կոչում ստանալու, այո, խոսում են։ Բանակից խոսելը ոչ ոք չի արգելում։ Ես այստեղ խոսում եմ նրա մասին, որ մարդը առանց բանակում մեկ օր ծառայելու ստացել է փոխգնդապետի կոչում, ու այո, ես դա համարում եմ փրկություն։ Լավ, ձեր վարչապետը առանց ծառայելու ասում էր, ես Գերագույն հրամանատարն եմ, հրամանատարական ունակությունների վրա չկասկածեմ, չեք ներողություն, Նարեկի, հարգեք ընդունում ձեր գործը։ Դուք ուզում եք քաղաքականի մեջ եք այսպես հակասում ձեր քաղաքական, հարգեք ձեր գործը ընկերոջ, Նարեկ ջան, կտրում եմ։ Իմ հարցն այն է, որ ձեզ մեղադրում են գովելը ուստի մեջ օրինակ ճիշտ մենք թալանում ենք դանակներ ծած են գողանում, բայց մենք կարող ենք կոռուպցիոներ են, բայց շուշի պահող են, հատուկ պահող են, դուք այս ջերմներին, երբ որ 25 տարի շարունակ երկու հակամարտող հաստացի պետություններից մեկը ունենալով նավթադոլարներ, այո, նաև անձամբ խրված լինելով կոռուպցիայի մեջ, բայց միևնույն է ունենալով անհամեմատ մեծ բյուջե, զինվել է ու զինել է իր բանակը, իսկ Հայաստանի Հանրապետությունը հաստատի ձեռի ունեցել բանակի թալան, բնականաբար այդ 25 տարիների արդյունքում գալու է ու հասնելու է ուժերի անհամադրելիության այնպիսի մի աստիճանի, որը բեկել 2.5 տարում մեզ ցավոք չի հաջողվել։ Ու այո, մենք մեղավոր ենք գուցե նրանում, որ 2.5 տարում մեզ չի հաջողվել բեկել այդ հարաբերակցությունը։ Բայց Մայքլ Սուերը ու գնում, որ ծառայությունները չէին։ Սուերը, եթե իրենք մի քիչ ավելի շուտ գնեին կամ էլ ավելի ժամանակակից սպառազինություն մի քիչ ավելի շուտ գնեին, կհասցնեինք նաև արգելներ։ Բանալի